Սյունյաց երկիր թերթի խմբագիրը պարբերաբար ստահոտ լուրեր է տարածում Զանգեզուր TV-ի մասին, փորձում հանրության շրջանում ձևավորել կեղծ կարծիք հեռուստաընկերության վերաբերյալ։ Սամվել Ալեքսանյանը մեղադրում է մեզ հաղորդումներ սփրելու համար առանց այդ իրավունքն ունենալու։ Այդ կարծիքին վերջ դնելու նպատակով էլ Թագուի Մաթևոսյանը պատրաստել է այս տեսանյութը։ Սյունյաց երկիր թերթը հաճախ ստահոտ լուրեր է տարածում Զանգեզուր TV-ի վերաբերյալ։ Թերթի խմբագիր Սամվել Ալեքսանյանը փորձում է խոչընդոտել մեր մասնագիտական աշխատանքը։ Հանրային վայրերում անհիմն մեղադրում է մեր լրատվամիջոցին անօրինական գործունեություն ծավալելու մեջ։ 2018 թվականի մայիսի 17-ին Սյունյաց երկրի կայքեջում տեղ է գտնում հերթական զավեշտալի կեղծիքը։ Խմբագիրը ակնհայտ ստում է այն մասին, որ Սյունիքում չկա Զանգեզուր TV, կա ՍՈՍ-ի հեռուստաընկերություն, Զանգեզուր TV-ն եթերային հեռարձակման լիցենզիա չունի։ Ուշագրավ է նաև այն փաստը, որ 2018 թվականի հուլիսի 24-ին խմբագիրը չի համաձայնում Սիսիանում կայացող դռնբաց դատական նիստը հեռուստատեսությամբ լուսաբանել, որտեղ ինքը ներկայանում է որպես հայցվորի ներկայացուցիչ և չի պատասխանում մեր հարցերին լրագրողական գործունեություն ծավալելու լիցենզիա ցույց չտալու պատճառաբանությամբ։ Լիցենզիան բերեք, զրուց եք, 20 ժամ պատրաստ եմ խոսել, 20 ժամ, չի կարի, էք քո թուղթը դինց համար, դա թուղթ է սովորական։ Սա թուղթ չի, սա թուղթ չի։ Սամվել Ալեքսանյանը պարբերաբար ոմանց փորձում է հրահրել մեր դեմ, նույն թյուրկարծիքն է տարածում հանրության շրջանում, ինչին ականատես եղանք մի քանի օր առաջ Գորիսի պետական համալսարանում։ Իսկ Գորիսի պետական համալսարանում նույնիսկ տեղյակ չեն, որ կրթության և գիտության նախարարությունը լրատվամիջոցների լիցենզավորմամբ չի զբաղվում։ Ըստ երևույթին, անտեղյակ խմբագիրը, որ իր գործունեությունը հաստատող փաստաթղթերը պահում է չհրկիզվող պահարանում, չգիտի, որ մյուս լրատվամիջոցներն էլ պարտավոր են և նույն կերպ են վարվում, իսկ լրագրողի անձը հաստատող փաստաթուղթը վաղուց ի վեր վկայականն է, որը բեյջ են անվանում։ Ակնհայտ է, որ այսպիսի էժանագին տարբերակ ընտրած խմբագիրը փորձում է ապահովել իր ճանաչվածությունը։ Վստահ ենք, որ շատերը այս անհիմն պնդումներին ուշադրություն չեն դարձնում, բայց այնուամենայնիվ հատուկ Սամվել Ալեքսանյանի և նրա համախոհների համար ցույց ենք տալիս Զագեձոր հեռուստաընկերություն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության լիցենզիան։ Իսկ պարոն Սամվելին և նրա համախոհներին խորհուրդ ենք տալիս սեփական նկրտումներին հագուրտ տալ այլ տարբերակով։